Բայց նաև շատ լավ ճանաչում եմ ժողովուրդին եւ գիտեմ նրա ցանկությունը ինչ է։ Պարզապես դիմությունը փորձում է իր տեսակետը առաջ տանել։ Ինչ որ ձևով ու տանող ժողովուրդին է ժողովուրդը ասա։ Ցանկությունը ինչ է ժողովուրդի ձերկար։ Ինչ որ գիտեք ցանկությունը ո՞րն է ցանկությունը։ Որպեսզի ժանություն լինի, որպեսզի իսկ ինչու իշխանություն չի գնում այդպիսի թայլերի, թակարակա, սոցիալական դերն է ավելի ծանրացնում, պանսարի։ Դա արդեն ընդիմադիր խոսք է, ասում, որովհետև իշխանությունի չէ, որ գնաճը ավելանում է։ Ըստ էության ամբողջ աշխարհում գնաճ կա, տեղի է ունենում։ Անցած տարի մոտ 5% ենք ունեցել, այս տարի 2.5% ունենք։ Առնվազն, որովհետև մեր ժողովրդի մի մաս կա, որ շատ լավ, շատ ծանր է ապրում, այդ 2.5%-ն էլ է մեծ բեր, դրա համար էլ ընդունի հետևյալն է, որ ազգային ժողովը լսումներ է կազմակերպում և կառավարությունն էլ պիտի այս ընթացքում փորձի ինչ-որ ձևով լուծումներ կրել։ Հիմա ահագահության արդյունք էր Սերժ Սարգսյանի բնորոշմամբ, թե այսպես օբյեկտիվ իրողություններով էին պայմանավորված այս ցանկացումները։ Նա նշեց, որ պետք է ճշտենք, սա մանզ ահագահության արդյունքն է, թե ոչ, ձեզ ահագահության արդյունքն է։ Ժողովրդի ասած խոսքն է ասում, բայց բնականաբար այդպես պիտի չհասկանա, պիտի ժողովուրդը կարողանա զգալ, որ այդտեղ իշխանությունները կամ ընդհանրապես պետությունը որևէ կապ չունի, բայց դրանով ելի ժողովրդի խնդիրները չի լուծվի, պիտի մտածել այնպիսի քայլեր անել, որ ինչ-որ ձևով լուծվի ժողովրդի խնդիրները։ Ո՞վ է Սահակյանցի, պարոն Սահակյան։ Ժողովուրդը, պետությունը, իշխանությունները բոլորս պիտի կարողանան մտածել, պիտի մարդիկ փորձեն բավականին մեծ աշխատանքային շուկա ներկա, ճիշտ է, ցածր աշխատավարձով համենայն դեպս այդ շուկան կա, դի մարդիկ օգտվեն այդ աշխատանքներից, որպեսի հնարավորինս կարողանան հաղթել, ովքեր աշխատում են, ովքեր չեն ուզում, չեն աշխատում, այնպես որ այս բոլորը պետական հնարավորությունների հարց է և իշխանության և ժողովրդի և նաև այն մարդկանց, որոնք պիտի կարողանան որոշակի մոտեցումներ ցույց տան խնդիրը լուծելու համար։ Պարոն Սահակյան, դուք մեզ այդ ռիսկները միշտ նշել եք, որ ապրումից հետո վարչապետ տեսնում եք Սերժ Սարգսյանին, հիմա Սերժ Սարգսյանը խոսում է նախագահի տեխնատոյի մասին, նշում, որ նա պետք է լինի քաղաքականությամբ չզբաղված, մեկը պետք է ընդունելի լինի և Սփյուռքի համար, և Հայաստանի։ Ես կուզենայի իմանալ, դուք ում եք տեսնում վարչապետի հստակ տեսլականն եք, կուզենայի իմանալ նախագահի հաշտոնում եք տեսնում։ Ես ինչ-որ մարդու, այսպես ասեմ, տեսնում է, բայց դա այդ ժամանակը չի, որ ես արտահայտել, երկու սակցիոն արդեն կքննարկի, այդ ժամանակ իմանալ։ Ձեր տեսակետը Մանուկյան, ձեր տեսակետը համընկնում է կուսակցության տեսակետի հետ, ասում եք, ինչ-որ մեկի տեսնում եք արդեն, համընկնում են ձեր ժամանակ։ Իհարկե, ես այն քաղաքական գործիչն եմ, որ բնականաբար, եթե որևէ խոսք ասում եմ, ուրեմն ինչ-որ մասակա կամ քննարկումներ կան, որի արդյունքում նաև ասում եմ։ Պարոն Սահակյան, տեսեք, Սերժ Սարգսյանը, երբ սահմանադրական փոփոխություններից առաջ հայտարարում էր, որ չի հավակնում նախագահի պաշտոնին, փոփոխությունների կյանքի կոչման դեպքում նաև վարչապետի պաշտոնին, այժմ հանրապետականները, այդ թվում նաև դուք, այսպես ակտիվորեն շրջանառում եք իր անփոխարինելի լինելու փաստը, ինչու եք այդպիսով ստիպում Սերժ Սարգսյանին դրժել խոստումը և ստանձնել պաշտոնը։ Պաշտոններ չկան քաղաքականության մեջ։ Ես անընդհատ մի ուրիշ բան եմ ասում, լրագրողները մի ուրիշ բան են ասում։ Ես ժամանակի առումով ինչ-որ խնդիրներ դրել եմ, բայց այս պահին չեմ ուզում անդրադարձներ կատարել նույն խնդրի, որովհետև նաև այս պահերին նաև քննարկումներ է գնում, թե ով պիտի լինի վարչապետ։ Այսինքն, ինչ քննարկումներ, դուք նշում եք, որ անփոխարինելի չեք դրել, այսինքն հիմա մտափոխվել եք քաղաքականության մեջ, երբևիցե գալու Սահակյանը անփոխարինելի մարդ չի տեսնում, ես ասում եմ ժամանակաշրջանի մեջ մարդիկ կան կամ մարդ կա, որը կկարողանա այդ գործը ավելի լավ կատարել։ Այսինքն Սերժ Սարգսյանը ևս անփոխարինելի չի, պարոն Սահակյան։ Քաղաքականության մեջ անփոխարինելի մարդիկ չեն լինում։ Ինչու եք մտածում։ Ես երբեք չեմ ասել անփոխարինելի մարդ է որևէ մեկը։ Ինքը քաղաքականությունը ինքը պարտադրանք ունի, թե նման դեպքերում ինչպիսի որոշում պետք է կայացնի։